Բարի երեկո հարգելի հեռուստադիտող։ Նորություն չէ, որ պետությունը պարտավոր է հոգալ հայրենիքի համար ընկած հերոսների ընտանիքների կարիքները։ Հատկանշական է, որ այս հարցում պետությունը մշտապես վայելել է հանրային աջակցություն։ Չի եղել հանուն այս նպատակի շրջանառված մի նախաձեռնություն, որը հավանության չարժանանա։ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամը ամենաշատ հանգանակություններ հավաքագրած հիմնադրամն է։ Յուրաքանչյուր քաղաքացի, բացի օրենքով սահմանված 1000 դրամներից, իր ուժերի ներածին չափով փոխանցումներ է կատարել եւ շարունակում կատարել հիմնադրամի հաշվեհամարին։ Սակայն արի ուտես, որ բազմաթիվ քաղաքացիներ շարունակում են միայնակ մնալ իրենց սգի եւ կենցաղային օր-օրի ահագնացող խնդիրների հետ։ Շատերը չգիտեն նույնիսկ ինչ ակնկալել պետությունից։ Ահա այս կարևորագույն հարցերի պատասխանները փորձենք հասկանալ առաջիկա րոպեների ընթացքում։ Եթերում Իմպուլսն է։ Ես Վաչիկ Գրիգորյանն եմ։ Աղավարում կզրուցենք տնտեսական գիտությունների թեկնածու Մեսրոպ Մանուկյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ ես հրավիրելու համար։ Պարոն Մանուկյան, տեսեք, դուք որպես Զինծառայողների ապահովագրության հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախկին անդամ տիրապետում եք ապահովագրական ողջ գործընթացին եւ մինչեւ մեր բուն խոսակցությանը անցնելը ես ուզում եմ որոշակի տեղեկատվություն դուք տրամադրեք հանրությանը, քանի որ մինչ այս տեղեկատվությունը եղել է շատ հատվածային եւ որոշ դեպքերում նաեւ իրար հակասող, խնդրեմ ասեք, թե որքան աջակցություն է հասնում պատերազմի ընթացքում զոհված, վիրավորված եւ անհետ կորած զինծառայողների ընտանիքներին։ Տեսեք, ուրեմն զոհված եւ առաջին կարգի հաշմանդամ դարձած զինծառայողների ընտանիքին աջակցության տրամադրվող չափը միանվագ 10 միլիոն դրամ, այնուհետև կապված պայական կոչումից 200,000 դրամից սկսված, երկրորդ կարգի հաշմանդամներին 5 միլիոն դրամ միանվագ եւ նույն տրամաբանությամբ 200,000 դրամից սկսած, նայած պայական կոչումից, նվազագույնը 200,000 դրամ։ Անհայտ կորածները նույնպես համարվում են հիմնադրամի շահառուներ եւ նրանց վճարվում է 10 միլիոն դրամ, այնուհետև ամեն ամիս նույն տրամաբանությամբ շարունակվում է։ Այսինքն ստացվում է, որ հիմնադրամը որպես այդպեսին ունենում է շահառուների 4 խումբ՝ զոհված, առաջի կարգի հաշմանդամ, երկրորդ կարգի հաշմանդամ եւ անհայտ կորածները։ Հասկանալի է։ Այս աջակցությունը տրամադրելու համար անհրաժեշտ է երկու նախապայման՝ կամք եւ հնարավորություն։ Այս երկուսը հիմա առկա են։ Կարծում եմ կամք կա, քանի որ չեմ կարծում, որ կգտնվի մեկ իշխանություն, ով ցանկություն չի ունենա աջակցելու այս ընտանիքներին, իսկ ցանկություն, որ որպես այդպեսին եւ հնարավորություն, կարծում գործող իշխանությունների մոտ կամ չնչին է, կամ բացակայում է։ Առավել եւս հնարավորություն, որով ես նկատում եմ, որ գործող իշխանության կողմից քայլեր չի ձեռնարկում, որպեսզի հիմնադրամի բացը, այսինքն դեֆիցիտը լրացվի։ Այսօր հիմնադրամը ֆինանսական լուրջ խնդիր ունի։ Իսկ գործող կառավարության կողմից ես չեմ նկատում, որ իրենք առարկայական քայլեր կատարեն այդ խնդիրը լուծելու համար։ Դե ինչի օրենքի նոր նախագիծ վերվեց, նոր կարգավորումներ մտցվեցին, այդ գումարի չափը ավելացվեց, օրենքով պարտադիր այս ամենը չեն լրացնելու այդ բացը։ Իհարկե չեն լրացնելու եւ կապված այդ փոփոխության հետ ես իմ գնահատականն եմ հնչեցրել, որ նաեւ այս փոփոխության արդյունքում ուսապարկերը փորձել են զոհվածի եւ հաշմանդամ դարձածի ընտանիքների գումարներից տարեկան առաջի տարում 600 միլիոն դրամ, այնուհետև նվազագույնը իմ գնահատմամբ 540 միլիոն դրամ ամեն տարի այս հիմնադրամից վարչական ծախսերին հատկացնել։ Հիմա բացատրեմ ինչի համար։ Ցանկացած օրենքի փոփոխություն ենթադրում է, որ ինքը պետք է ունենա առավել եւս ֆինանսական խնդիր ունեցող փոփոխություն, որ պետք է երկու հարցի պատասխան տա։ Առաջի հարցը որ կա, ինչի համար է դու այս փոփոխությունը կատարում։ Այսինքն դու պիտի հիմնավորես, որ հիմնադրամում առկա է ֆինանսական X քանակի խնդիր եւ դու այդ խնդիրը լուծելու համար պարտավոր ես բարձրացնել։ Եվ երկրորդը դու պիտի պատասխան տաս, թե ինչ ակնկալիք ունես դու։ Այս պարագայում առաջինը դու պիտի պատասխան տաս, թե հիմնադրամում քանի նոր շահառու է ավելացել։ Եվ իմ հաշվարկներով հիմնադրամը կունենա 10,000, շուրջ 10,000 նոր շահառուներ։ Դրանք անհայտ կորածներն են, զոհվածներն են, առաջի երկրորդ կարգի հաշմանդամներն են։ Եվ հաջորդիվ այդ առաջի խնդիրը, որտեղ որ օրենքի մեջ չկա զետեղված հիմնավորման մեջ։ Նրանք չեն ասում, թե փոփոխության արդյունքում որքան գումար են ակնկալում, որ պիտի
ստանան իրենք դրանից, որովհետև իմ գնահատմամբ եւ դա այդպես է, այսօր հիմնադրամում ամսական նվազագույնը 2 միլիարդ դրամի խնդիր ունի, նվազագույնը ինքը։ Իսկ եւ որքան է ամսական համալրվում միջոցները։ Միջինացված 550 միլիոն դրամ էր, միջինացված։ Նախկինում այս փոփոխությամբ, որը որ նաեւ ազգային ժողովի 2 բաժիններ գնահատական տվել են, այդ հարցերի պատասխանները չկա։ Այսինքն նրանք չեն ասում ինչքան գումար է ակնկալվում, որ պետք է լուծի այս օրենքի փոփոխությունը, այսինքն օրենքի փոփոխությամբ որքան գումար է լրացուցիչ մուտք լինելու հիմնադրամին, չկա այդ հարցի պատասխանը։ Բայց 2 միլիարդ չի հասնի։ Ես չեմ կարող ասել իրենց այդ սանդակին ձևով կնի, քանի որ կապված աշխատավարձներից եւ օրենքի փոփոխության արդյունքում կարծում եմ, որ շատ տնտեսվարողներ կփոխեն իրենց վարձատրության չափը, քանի որ հարկային լրացուցիչ բեր առաջանում, միգուցե 220,000 դրամ աշխատավարձ ստացողը փոխի իր աշխատավարձը դարձնի 180,000։ Ես չեմ կարող ասել։ Դա ապօրինի չէ։ Գիտեք ինչ տարբերակով, ես կարծում եմ, որ որպես այդպեսին ցանկացած փոփոխությունը ապօրինի։ Իհարկե ապօրինի է, բայց քաղաքացին հասկանում է, որ իր վրա լրացուցիչ հարկային բեռ է եղել, թանկացումներն եղել է եւ միգուցե ինքը գնայի տնտեսվարողին իր ղեկավարին խնդրի, որ իմ աշխատավարձի չափը իրականում ներկայացնա ինձ ավելի շատ գումար տու։ Դա փաստ է, որը որ այսօր մեր իրականության մեջ շատ տեղեր կան ու ոչ մեկ չի կարող դա հերքել։ Իսկ այսօր հիմնադրամում այդ խնդիրները չի լուծվում։ Եվ իմ համար շատ անհասկանալի է, որ գործող կառավարությունը եւ գործող օրենսդիրի մեծամասնությունը չկար մեկը, որ արձագանքեր վարչական ծախսերը, որ դուք գրում եք տարեկան, եթե մենք ընդունում ենք, որ 24-25 միլիոն դրամ ակտիվ կունենա հիմնադրամը, 500 միլիոն դրամ կամ 600 միլիոն դրամ, դուք վարչական ծախս ինչ եք անում, երբ որ մենք նախին խորհրդի անդամները բոլորս անվճար հասարակական հիմունքներով ենք աշխատել, բոլորն անխտիր։ Դուք չգիտեք վարչական ծախսերը որոնք են։ Չկա վարչական ծախս։ Առավել եւս որ ներգրաված եք եղել։ Չկա վարչական ծախս։ Չկա, այսինքն եթե ես իմ հաշվին, իմ ֆինանսական միջոցների հաշվին այցելել եմ այդ ընտանիքներին, բոլորին, ում հնարավորությունը ներել է, այցելությունը եղել է իմ հաշվին եւ խորհրդի նախկին անդամները, ում որ այսօր իրենք պարտադրաբար իմ կարծիքով հեռացնում են, իմ գնահատմամբ է դա հեռացնում են հիմնադրամից, այս պարագայում մի խնդիր իրենք ունեն, այս մարդիկը բոլորը պարկեշտ անձնավորություններ են եւ ոչ մեկ չէր համաձայնվի վարչական ծախսերի։ Այսինքն ինչ է նշանակում, պիտի ջուր առնեն, որ հոգաբարձունի խորհրդի անդամներն գային մասնակցեն, ինչ պետք է անեն, վարչական ծախսը ո՞րն է։ Այսինքն եթե կար վարչական ծախս, բնայիցոտ վարչություններ աշխատում, կենտրոնական բանկի աշխատակիցներն են աշխատում, ովքեր կամավոր աշխատել են։ Եվ բոլոր նիստերի ժամանակ ասել եմ, այս մարդկանց պիտի խրախուսեք։ Այն որ իրենց պարգևավճար են տալիս, անհասկանալի պարգևավճար, այդ պարգևավճար ստացողները պիտի հասկանան, որ իրենք պետք է չստանան, ու այդ պարգևավճարը պետք է տան այս մարդկանց որոշակի չափով պարգևավճար ավելի շատ։ Դա էր կարևորը։ Իսկ մյուս կողմից եկեք հասկանանք, բա պետությունն ինչ անում։ Ամբողջությամբ պիտի գցի քաղաքացու ուսերի վրա, կամ ինքը պետք է գրպանի, ճակերտավոր ասած, գրպանի այս ընտանիքների գումարները, դա բարոյական է, թող այդ վարչական ծախսը պետությունը վերցնի իր վրա, բայց այդ թիվը իմ համար անհասկանալի ուռճացված մեծ թիվ է, 2%-ն ինչ է նշանակում, որ նախկինում աշխատում են եւ 0 դրամ էր սպառագայում, ոնց հասկանա, ինչը փոխվեց։ Ես իմ համար ակնհայտ է, որ պետությունը բերելու է իր կողմից, ես ներողություն եմ խնդրում այդ մարդկանց, որովհետեւ չեմ ճանաչում ովքեր կգան եւ ինձ ձևի դրածողների է բերելու, ես ներողություն եմ խնդրում։ Հոգաբարձների խորհրդի մասին է խոսքը։ Այո, այսինքն որ պետք է կենտրոնական բանկը որոշի 4 անդամի եւ այդ 4 անդամը ընտրեն եւս 2-ի։ Այո, միանշանակ։ Եվ այդ մարդիկ, երբ որ իրենք կդառնան հոգաբարձների խորհրդի անդամ, եւ կողմ կքվեարկեն այդ ծախսերին, որ լինեն, թող իրենք լավ հասկանան, որ այդ ծախսերը գրպանվում է զոհվածի ու աշմանդամ դարձածի ընտանիքների հաշվին։ Այդ ծախսերն են։ Շատ լավ, ինչու ազատվել նախկին կազմից։ Ես տվեցի հարցի պատասխանն արդեն, որտեղ նախկին անդամները բոլորը պարկեշտ անձնավորություններ են եւ Չէ, ինչ որ խոչընդոտ եղել է, այսինքն դուք նախադեպ ունենք, երբ որ իշխանությունը փորձել է ինչ որ մի գործ անել եւ նախկին անդամները խոչընդոտել են։ Նախկին անդամները ոչ թե խոչընդոտել են, այլ օժանդակել են, որ փաստերը բացահայտվի։ Երբ որ վարչապետի շուրթերից հնչում էր աստղաբաշխական նոր աշխատատեղերի մասին թվերը, ես բարձրաձայնում էի, որ գիտեք ինչ կա, ձեր ասած թվերն ու իրականությունը չի համապատասխանում։ Կամ դուք սուտ եք խոսում, կամ իրականության մեջ այդ աշխատատեղերը չկան, կամ կան ինչ որ մեկը գրպանում է այս գումարները։ Եվ ինչն էր հետաքրքիր, վարչապետի աշխատակազմից մեր մյուս խորհրդի անդամի պատասխանը որ տալիս են, ասում են 1.9 միլիարդ դրամի պակասորդ կա, չկա այդ գումարը։ Առ այսօր այդ խնդիրը ընթացք չստացավ։ Եվ այդ խնդիրը, որ այդ գումարը չկա, բարձրաձայնողներից մեկը ես եմ, եւ խնդիր դրվեց, որ ինձ պետք է հեռացնեն հիմնադրամին։ Լավ է կարել, բայց ես հասել եմ նրան հիմնադրամում, որ հիմնադրամի տնօրենի հաշվետվությունը դարձել է հրապարակայնորեն։ Եվ ես իմ երթումն եմ տվել, որ հետամուտ եմ լինելու այս ընտանիքներին հատկացված ամեն մի գումարին։ Եվ տեսնելով իմ գնահատմամբ
Չարաշահում ես բարձրաձայնելու եմ։ Եվ Չարաշահումը միայն այդ 2%-ն է, որի մասին խոսեցիք, թե այլ խնդիրներ եւս արձանագրել եք։ խնդիրները Տեսեք, ես ասեմ որոշակի մտահոգություններ, որ առկա են հանրության մոտ։ Խնդիրը նրանում է, որ շատ դեպքերում նույնականացումների հետ կապված խնդիրներ են առաջացել եւ մարդկանց կարգավիճակ տալու հարց է առաջացել, որին դեռևս լուծում չի տրվել։ Այս կարգավիճակների խնդիրը ինչպես պետք է կարգավորվի եւ արդյոք մեխանիզմները հստակ են եւ կանոնակարգված։ Տեսեք, ես այդ շատ ցավոտ եւ կարևորագույն խնդիրների մասն է, որ դուք բարձրաձայնում եք։ Եթե ճիշտ եմ հասկանում, ձեր հարցը վերաբերում է առաջի եւ երկրորդ կարգի հաշմանդամներին, ճիշտ է։ Տեսեք, այդ խնդրի մասին ես բարձրաձայնել եմ եւ խոսում եմ։ Ինչի համար, որովհետեւ գործող կառավարությունը հանցավոր անգործության է մատնված, որովհետև կա հաշմանդամ, որը օբյեկտիվ լինենք, առաջի կարգի հաշմանդամը դժվար թե երկրորդ կարգ դառնա, հազվագյուտ դեպքերում կլինի, հասկանում եք ինձ վիրավորում ստացած զինծառայողներն են։ Եվ այս մարդիկ զինվորները շատ են ինձ անձնապես նամակ են գնում եւ ինձ ասում են, գիտեք ինչ կա, մեր զինվորը, մեր երեխան, որ այդ ծանր վիրավորումը ստացել է, պրոթեզավորման համար անհրաժեշտ է, որպեսզի Գերմանիայից մենք պրոթեզները բերենք, բայց պետությունը հասկանալի է, պետպատվերի շրջանակներում չի ընդգրկում, որ ինքը այդ աջակցությունը տա, այդ հիմնադրամի գումարը տվեք մեզ շուտ, որ մենք գնանք այդ պրոթեզավորման հարցը լուծենք, որովհետև 18000 կամ 24000 եվրո է, որ լրացուցիչ մարդիկ պիտի տան։ Ինչ է տեղի ունենում, ասում են ոչ, դու պիտի Հայաստանում բուժումը ստանաս, ակնհայտ է, որ այս մարդը չի առողջանալու, որից հետո մենք քեզ կկարգը կշնորհենք, կամ կնես առաջի կարգ կամ երկրորդ կարգ։ Իմ բարձրացած այս խնդիրներից հետո, որ ես այդքան ասում եմ, չի կարելի, մի անոր որոշել են ինչ որ նորմալություն են ուզում մտցնել, որ գումարի մի մասը տան այս ընտանիքներին, միջև կարգավիճակը տա, չէ, եղբայր, դուք սխալ եք աշխատում։ Ճիշտ աշխատելա ոչ թե նա, որ պիտի պարտավոր է, որ գործող կառավարությունը այդ գերատեսչական հանձնաժողովին հանձնարի հնարավորինս շատ արագ այս մարդկանց կարգավիճակը շնորհեք։ Դուք այս մարդկանց հասանելիքը որպես լավություն վաճառում եք իրանց վրա, դա բարոյական կողմը ո՞րն է։ Այսինքն այս մարդկանց հասնում է այդ գումարն, ասում ես, չէ, այսօր ես քեզ լավություն եմ անում, ես քեզ տալիս եմ, հետո տեսնեմ քո վիճակը ոնց կլինի, ես կնես մարդունը պարտքի տակ ես գցում։ Բացի դրանից, պարոն Մանուկյան, մեր բազմաթիվ հայրենակիցներ, այսինքն ունենք ընտանիքներ, որտեղ միակ զավակը, ով նաև ապրուստն էր ապահովում այդ ընտանիքի, որևէ տեղեկություն նրանից չկա, եւ այս ընտանիքները նույնպես խնդրի առաջ են կանգնել, որպեսզի հասկանան անհետ կորածին հասնող աջակցությունից պետք է օգտվեն, զոհվածին հասնող աջակցությունից պետք է օգտվեն, այս անորոշությունը ինչպես պետք է վերացվի։ Ես այդ խնդիրը այս վերջի շրջանում պատերազմից հետո առաջի խնդիրն էր, որ բարձրաձայնեցի, նաև արդից օգտվելով ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն լրատվամիջոցներին, ովքեր բարձրաձայնում են եւ նպաստում են, որպեսզի լինի հասարակական ճնշում գործող իշխանության վրա։ Տեսեք, ես ասում եի, որ գործող օրենքով 2.5 տարի, շուրջ 2.5 տարի կպահանջվեր, որպեսզի անհայտ կորածի կարգավիճակ տրվեր։ Ես ասում եի, որ դա սխալ է։ Եվ նաև բարոյական լուրջ խնդիր կա։ Դու այդ ընտանիքի ծնողին կամ կնոջը կամ զավակին պարտադրում ես, որ նա գնա դատարանում դիմի, ասի խնդրում եմ ճանաչի իմ հորը կամ իմ ծնողին զոհված կամ անհայտ կորած, հոգեբանական լուրջ խնդիր է, որովհետև ես շփվում եմ նմանատիպ ընտանիքների հետ։ Դե ինչպես գնա, ես ասեմ, լուծումն էլ ասեմ, կան ընտանիքներ, որ ես այցելել եմ, իրանք առ այսօր հույս ունեն դեռ առաջի պատերազմից անհայտ կորածար, մի օր իրենց զավակը հետ կվերադառնա։ Պետությունն ինչ էր պարտավոր անել։ Ինքը այս մարդկանց հատուկ օրենքով հատուկ կարգավիճակ տար եւ ներգրավեր որպես հիմնադրամի շահառու։ Ասում եմ պատերազմից հետո, քանի որ 3 ամիս մենք լուրջ չունենք, այս մարդիկ դառնում են հիմնադրամի շահառու եւ հատուկ կարգավիճակ էր տալիս այս ընտանիքներին։ Ոչ թե մի ասում մի տարի հետո մնալու է, այդ իմ բացասած խնդրից հետո, որ 2 տարին սխալ է, օրենքի մեջ փոփոխություն մտցրեցին, դարձեցին 1 տարի։ Այսինքն 3 ամիս եթե ոչ մի լուրջ չկա, 1 տարի հետո կարող են դիմել դատարան իրենք։ Բայց այստեղ նույնպես ես համարում եմ, այսինքն դիմում են դատարան, որպեսզի անհետ կորածի կարգավիճակ։ Անհայտ կորած կամ զոհվածի կարգավիճակ։ Բայց դա տարբեր բաներ են։ Հիմա օրենքը դա է ասում, որ կամ պիտի անհայտ կորած լինի կամ զոհված լինի։ Հիմա իրանք այս պարագայում, եթե օրինակ այդ տարածքը, չգիտեմ, արդեն ամբողջությամբ հետազոտել են եւ գիտեն որտեղ այրվել է կամ տրաքվել է, չգիտեմ, ինչ-որ մի process ա եղել, գիտակցում են որ մահացածը միգուցե պաշտպանության նախարարությունը տա այդ կարգավիճակը, ես չեմ կարող ասել, բայց այնուամենայնիվ պրոցեդուրալ առումով 1 տարի պիտի սպասի, որ դիմի դատարան, բայց այստեղ նորից եմ կրկնում, հոգեբանական շատ լուրջ խնդիր կա։ Անհայտ կորածի ընտանիքը չի կարող գնալ դատարան միանգամից։ Ինքը հույս ունի, որ օրից մի օր իր զավակը հետ է վերադառնալու։ Բնականաբար։ Պետությունը պարտավոր է փոխի եւ հատուկ կարգավիճակ տա այս ընտանիքներին եւ վերջ, ուրիշ տարբերակ իմ համար անընդունելի է։ Հաջորդ խնդիրը։
Փաստ է, որ զոհվել է զինծառայողը։ Սակայն դեռևս փոխհատուցում չի տրամադրվում եւ ընտանիքը ունի կարիքներ, որոնք հնարավոր չէ բավարարել առանց այդ փոխհատուցման։ Ինչ անեն այս մարդիկ, որքան սպասեն, ինչպես է, այսինքն որոշում այդ հերթագրումը, ինչպես է կանոնակարգված այդ գործընթացը։ Տեսեք, ես ձեր այս հարցը մեկտեղ եմ մյուս հարցի մի փոքր շարունակության հետ կապված անհայտ կորածների։ Անհայտ կորածների հետ ես ասում եի, չեմ ուզում հավատալ, որ գործող իշխանությունը իր վերջի սրբապղծությունն է անում, հանցավոր անգործության է մատնվել եւ քայլ չի անում, որպիսի անհայտ կորածներին գտնի, այսինքն դիակը կամ այդ մարդկանց հասկանա գերի է թե չէ, որովհետեւ ինքը շահում է 2.5 տարի, որպիսի հիմնադրամը ֆինանսական լուրջ խնդիրներ ունի, ես այսօր պաշտոնապես ասում եմ, հիմնադրամը ֆինանսական խնդիրներ ունի։ Եվ պետությունը, նույն այս պետությունը, գործող կառավարությունը ոչ մի քայլ չի անում, որպեսզի հիմնադրամի բացը լրացնի ինքը։ Դրան դեռ կանդրադառնամ։ Հիմա գա մետրան, ինչի համար է ձգձգվում։ Տեսեք, իմ համար շատ անհասկանալի է, որովհետև ակնհայտ է, որ գիտենք, այս մարդը զոհվել է, զոհվածի տեղեկանք կա կամ մի մասը կա։ Դա փաստ է, բոլորը գիտեն։ Դիմել են պաշտպանության սոց բաժինը, ով պիտի ամբողջությամբ ստուգելուց հետո հանձներ հիմնադրամին եւ հիմնադրամի գործադիրին մնում է տեխնիկական, չգիտեմ, 1-2 օրվա խնդիր որ գումարը փոխանցեն։ Այսինքն այս արանքում այդ կապը որտեղ է կտրվում, դրա մեղավորը նույնպես գործող կառավարությունն է, որ ինքը հետամուտ չի լինում, որ այս ընտանիքների աջակցությունը մի օր շուտ լինի։ Այսինքն եթե զոհվելու փաստը արձանագրվում է, խելամիտ ժամկետը երբ է, որքանն է, որ մարդը պետք է ակնկալի այդ աջակցությունը։ Դիմելուց հետո։ Այո։ Կարծում եմ 20 օրից ոչ ավելին։ Իսկ եթե ձգձգվում է, ինչ պետք է անի այդ քաղաքացին։ Քաղաքացին անելիք չունի, որովհետև կամ ինքը պիտի գնա ցույց անի, հավաքագրվեն իրանք բոլորով իրենց մտահոգող հարցը բարձրաձայնեն, դառնա հանրային քննարկման առարկա, բայց այս պարագայում զոհվածի ընտանիքները հոգեբանական խնդիր ունեն, որովհետև իրենց երեխան նոր է, ընտանիքի անդամը նոր է զոհվել, չեն ուզում ֆինանսական այս խնդիրը։ Դուք տեսնում եք ինչպիսի ճնշում է գործադրվում այն զոհվածների այն հարազատների նկատմամբ, ովքեր բողոքի ակցիաներ են անում։ Ասում են ձեր սուքը թողել եք, եկել եք բողոքում եք։ Բայց ինչ անեն մարդիկ։ Իրանք մտածված են այդ քայլերն անում, իրանք մտածված թիրախավորում են, մտածված ֆեյքերի տիրույթում վարկաբեկում են այդ ընտանիքի հետ ծնողներին, որպեսզի մյուսները դուրս չգան փողոց, որովհետև այսօր մենք տեսնում ենք հիմնադրամը առ այսօր 1000 նոր շահառու դեռ չկա, բայց ակնհայտ է, չէ՞ որ պաշտոնական տվյալները որ նայում ենք կմոտիկանա շուտով 4000-ին, մահացածն ու անհայտ կորածը, բա հաշմանդամները առաջի եւ երկրորդ կարգի հաշմանդամները մի պահ հասկանում եմ երկրորդ կարգի հաշմանդամների խնդիրը վիճելի կարող է լինի, որտեղ երկրորդ կամ երրորդ կարգի լինի, բայց առաջի կարգի հաշմանդամների խնդիրը դա անվիճելի է։ Այսինքն այս մարդկանց խնդիրը պետք է լուծել, իսկ կառավարությունը չի անում, չանելու տակ իմ գնահատումն եմ, ես նորից ասում եմ գնահատական եմ, ֆինանսական խնդիրն է, հիմնադրամը այսօր 50 միլիարդ դրամի խնդիր ունի, քանի որ իրանք եթե սկսեն բոլորին մի տալ, այդ գումարը չկա, իսկ կառավարությունը ինչի համար եմ ասում, ի վիճակի չի եւ ցանկությունն էլ չունի։ Ինքը փոխանակ Հայաստան համայնքական հիմնադրամի գումարը վերցներ միանվագ շատ արագ փոխանցել այս հիմնադրամին այդ խնդիրը լուծել, վերցրեց եւ բոլորի մոտ մեծ հարցեր առաջացավ։ Դա պարգևավճար էր գրում, թե ֆեյքերին վճարել, որպեսզի այս ծնողներին հավի։ Կարևոր հստակեցում։ Կառավարությունը պարտավոր է դա անել, թե կառավարությունը պարզապես դա բարի ակնկալիք է։ Ոչ, կառավարությունը պարտավոր է եւ համաձայն օրենքի ապահովագրած է հիմնադրամը։ Այսինքն հիմնադրամը եթե ֆինանսական խնդիր է ունենում, պետբյուջեն պարտավոր է այդ գումարը փոխհատուցել։ Արտաքին պարտք է վերցնում, ներքին պարտք է վերցնում, թե իր ծախսերն է կրճատում, դա գործող կառավարության խնդիրն է։ Կառավարության հնարավորություններին հիմա կանդրադառնանք։ Այսինքն ստացվում է, որ քաղաքացիները պետք է սլակներ ուղղեն ոչ թե հիմնադրամին, այլ կառավարությանը։ Միանշանակ կառավարությանը հիմնադրամը անելիք չունի եւ հիմնադրամի գործադիրի անդամները բոլորը պարտքեշտ անձնավորություններ են։ Հիմա դուք բավարար եք գնահատում գոնե զուտ հիմնադրամի մասով։ Ոչ թե բավարար գերազանց հիմնադրամի անելիքը անում է շատ բարձր մակարդակով։ Առ այսօր արել է։ Առ այսօր արել է եւ ոչ մեկ իրավունք չունի հիմնադրամի գործադիրին մեղադրելու։ Շատ լավ, կառավարությունը ունի այդ միջոցները, որպես իր պարտավորությունները իրականացնի։ Եթե մենք օբյեկտիվ դատենք, ձերս մնանք քննադատությունից, չգիտեմ, բևեռացումից, պարզապես հասկանալու համար, կառավարությունը ձեր կարծիքով հիմա ունի այդ միջոցները տեսականորեն, որպեսզի լրացնի բացը եւ մարդիկ էլ ստանան այդ աջակցությունը։ Այո, ունի, որովհետեւ եթե կառավարությունը ունի պարգևավճար, որը իր սուրբ կովն է եւ ոչ մի ձեւով մոտ չի գնում այդ պարգևավճարներից հրաժարվելու գաղափարին,
կարծում եմ, որ պարգևավճար պիտի չտա ու այդ գումարը պիտի ուղղվի հիմնադրամին զոհվածին ու հաշմանդամ դարձածի ընտանիքներին եւ չփորձի կառավարությունը ասել, որ պարգևավճարն ավելի կարեւոր է։ Հանկարծ ու հանկարծ չփորձի այդ միտքը կրկնել։ Նիկոլ Փաշինյանը ասում էր փող չկա, բայց կստեղծենք։ Ունենք նախադրյալներ տնտեսական զարգացման համար։ Ամենակարևորը թերևս ներդրումներն են։ Մեր երկրում հիմա ներդրումային միջավայր կարծեք թե չկա եւ դա տրամաբանական է։ Ինչ պետք է անի իշխանությունը այս տնտեսական ճգնաժամից դուրս գալու համար, սա որպես տնտեսագետ կխնդրեմ պատասխանեք։ Գործող կառավարությունը, որ ասում եք ստեղծենք, ինքը ի վիճակի չէ, ի զորու չէ եւ իր մտավորով եւ իր ցանկությամբ։ Եվ դա արտահայտվել է նրանց 2.5 տարի գործելավոճով։ Եվ ես հիմնավոր եմ ինչի համար ի զորու չեն։ Առաջինը մեր երկրում սպանվեց ուղղակի բանկային գաղտնիք ասած հասկացողությունը։ Այսինքն ակնհայտ էր, որ բանկային տվյալները գործող իշխանությունը տիրապետում է, որը բանկային գաղտնիքը ոչ մի ներդրողի համար դա այսպես ասած առավելություն չի կամ ցանկալի երևույթ չի, որպեսզի ներդրողն իմանա, որ իր բանկային հաշիվները տիրապետում են։ Երկրորդ կարևորագույն խնդիրները գործող ներդրումային ծրագրերը խեղդվեցին ուղղակի գործող իշխանության կողմից։ Ունեին ծրագիր, ներդրողները գալիս են մեր երկիր, գործող կառավարության կողմից պատնեշ է ստեղծվում։ Հաջորդիվ կան մեծ պրոյեկտներ, հյուրանոցներ են կառուցում, մյուսն են անում, որը որ գործող կառավարությունը արգելում է ուղղակի։ Եվ ինչպես է կարծում, բիզնեսմենը ներդրողը հարցում է կատարում Նիկոլ Փաշինյանին, ասում է քո սիրուն աշկերի համար կբերեմ ներդրում կատարեմ, թե իր գործընկերներին, բիզնես գործընկերներին հարցնում է, թե երկրում ինչ բիզնես մթնոլորտ է տիրում։ Եվ այս պարագան երկրորդ դա ասում եք պատերազմից առաջ, բայց իմ հարցը հիմնականում վերաբերվում է պատերազմից հետո ստեղծված իրավիճակին եւ այստեղ չեմ կարծում, որ որպես բանկային գաղտնիքի մտահոգությունն է, որ տանջում է ներդրողներին, այլ հենց հետպատերազմական այս անկայուն իրավիճակը եւ նաեւ ներքաղաքական անկայուն իրավիճակ։ Տեսեք, տարիների վերջ հայկական տնտեսության մեջ գերիշխող դիրք է ունեցել ռուսական կապիտալը, եւ ռուսական կապիտալը եղել է մասամբ մեր ազգային անվտանգության գրավականը։ Այսօր գործող կառավարությունը իր քայլերով ատոմակայանի ռուսական վարկից հրաժարվել է, որի արդյունքում ավելի թանկ ստիպված եղանք մենք վճարել վերազինման համար, այնուհետև էլեկտրոէներգիայի թանկացում շարունակությունը դնենք մի կողմ, այսինքն ներդրումային ծրագիրը, որպես այդպիսին ռուսական բևեռից մեր կառավարության կողմից մերժվեց։ Այսօր այդ որ ասում եմ հիմնականում ռուսական կապիտալն էր, մեր հայրենակիցներն, ովքեր ներդրում են կատարում, տեսնում են, եւ գործող կառավարությունը դա առաջի քայլն էր, որը որ տեսնում է եւ գնահատում է, հասկանում է, որ մեր երկրում ներդրում չի կատարի, քանի որ երկրի ղեկին այս մարդիկ են։ Մարդիկ, ովքեր ամեն օր ըստ նայած ոնց են արթնացել քնից, տրամադրություն է փոխվում նրանց մոտ եւ իրենց արկայության պարագայում ներդրումներ մեր երկրում չեն լինի, ուղղակի չեն լինի։ Եվ դա անհերքելի փաստ է։ Ինչքան ուզում է գործող կառավարությունը ասում է կստեղծենք, մենք տեսանք, որ արևմուտքի մոտ իրանք վստահություն չեն ներշնչում, միանշանակ Ռուսաստանում տեսանք ինչ կատարվեց ու նաև ռուսական կապիտալի մուտքը ոնց փակվեց, իրենց հույսը իրանք եթե դրել են, որ ռուսական կապիտալը պետք է փոխեն թուրքական կապիտալով, դա նշանակում է, որ իրանք խնդիր են դրել, որ մեր գյուղական համայնքներն ամբողջությամբ հայաթափվի, որովհետև եթե թուրքական կապիտալը կամ թուրքական գյուղմթերքը գա, իրանք պատրաստ են թուրք-ադրբեջանցիները մեծ գումարներ ծանրել սուբսիդավորել, դեմպինգ կիրառել, որ մեր գյուղացին չկարողանա մթերք արտադրել, չկարողանա շուկայում վաճառել։ Դե Իսպանիայի թուրքական ապրանքների ներմուծումը արգելված է։ Ձևական Իսկ մեր գործող էկոնոմիկայի նախարարը հպարտությամբ ասում է մենք հնարավորություն կունենանք, տանենք Ադրբեջանին վաճառենք, իրանք բերեն ստեղ նոր շուկա, իրանք հրապուրվել են դրանով։ Դա ասում է ճանապարհների ապաշրջափակման հնարավորությունների համատեքստում։ Իդեպ, այս ճանապարհների ապաշրջափակումը նոր որևէ տնտեսական հնարավորություն չի բացելու մեր առաջ։ Ես կարծում եմ, որ այս ապաշրջափակում ասածը որպես այդպեսին Իշտակ քողարկված է մեծ ռումբ, որը այդ ռումբը բերում տաքացնում է մեր ժողովրդի ծոցում։ Ինչի համար ես հիմնավոր եմ այդ ամեն ինչը։ Տեսեք, որ նշում է, որ ռուսական կապիտալին գալիս է փոխելու թուրքական կապիտալը։ Վառ օրինակ, Ծաղկաձորի հայտնի հյուրանոցը, որը որ գործող կառավարությունը փորձում էր վաճառել, բայց ոչ մի ներդրողի համար դա հրապուրիչ չեղավ, որ գար ձեռք բերեր այդ հյուրանոցը։ Պատճառն ինչ էր, գործող կառավարությունը իր դեմքով
Հիմա եթե թուրքական կապիտալին իրանք ողջունում են, որ թուրքական կապիտալը կարող է գալ եւ թուրքերը իրենց իրենց ռազմավարության համար պատրաստ են գումար կորցնելով մի քանի միլիարդ դոլար ներդրում կատարել մեր երկրում, որ ուղղակի մեր երկիրը ոչնչացնեն, ինչպես Աջարյանն են իրանք ոչնչացնում եւ ասում են մեր տարածքն է ամբողջությամբ։ Իսկ գործող էկոնոմիկայի նախարարը ես ասում եմ, առաջին ինքը կլինի, որ մեծ հաճույքով իր մենյուայեմը կվաճառի թուրքերին եւ կուրախանա, որ թանկ գնով վաճառել է։ Իսկ Հայաստանում քանի հոգի են պատրաստ հայրենասիրությունից դրդված իրենց կապիտալը չվաճառեն կրկնակի թանկ։ Քանի հոգի կվաճառեն այդպես, կպահեն չեն վաճառի։ Ես ում գործող կառավարությունը հանձինս այդ էկոնոմիկայի նախարարի պատրաստ է վերցնի իր մենյուայեմը վաճառի, ինքը ավելի թանկ գնով։ Մյուս խնդիրները որ կան, եկեք հասկանանք, երկաթգծի հետ կապված, եթե մենք տարիֆային քաղաքականություն վարենք, Ադրբեջանն ասի գիտեք ինչ կա, Մեղրիի տարածքով անցնում եմ օրինակի համար 10 մետր, դու իմ տարածքով անցնում ես 20 մետր օրինակի համար, ամեն մի մետրի համար պետք է վճարենք, ո՞նց եք կարծում մեզ ձեռնտու տարբերակ է լինելու։ Հարց եմ տալիս զուտ տնտեսապես։ Իսկ միակ դրական բանն այն կլինի, որ հայտնի քայլիստները կնստեն գնացքը Նոլդու Փաշինյան երգը լսելով ուրախանալով Բաքվով կգնան Ռուսաստան։ Այսօր մենք տեսնում ենք, որ Վրաստանի տարածքով անցնում են Մարնեուլի շրջանում թուրքերն ինչ են անում մեր բեռնատարներին։ Դուք ո՞նց եք կարծում Ադրբեջանի տարածքով անցնելուց հայերի նկատմամբ ո՞նց են լինելու։ Դա ասում են երաշխիքները կստեղծվեն։ Տեսնում ենք այդ երաշխիքները, դրա համար ասում եմ, միակ դրական բանն իրանց համար որ կնստեն այդ հայտնի երգը լսելով ուրախանալով իրանք կգնան, ուրիշ ես դրական բան չեմ տեսնում։ Պարոն Մանուկյան, մենք խոսեցինք անդառնալի կորուստների մասին, տնտեսության մասին եւ փորձենք պատերազմի հետևանքները նաեւ այսպես մեկտեղել։ Տնտեսական առումով այդ տարածքները, որ մենք կորցրել ենք, դուք ունեք հաշվարկներ, թե տնտեսությանը որքան վնաս է հասցվել։ Տեսեք, ես գնահատական եւ հաշվարկը կատարել եմ հայ ժողովրդին եւ Հայաստանի Հանրապետությանը որքան վնաս է հասցրել Նիկոլ Փաշինյանը, քանի որ գործող օրենսդիրներն ասում էին, որ ուսապարկ լիներ կանցներ, քանի որ Նիկոլ Փաշինյան եւ ուսապարկեր, հետեւաբար ես իմ մեղադրակի սլանքը կուղեմ միայն Նիկոլ Փաշինյանին։ Չնչին տրամաբանություն կա։ Նիկոլ Փաշինյանի անվան շնորհիվ շատ-շատերը այսօր քաղաքական դերակատարներ են դարձել։ Հիմա տեսեք տնտեսության վնասը։ Առաջինը մենք պետք է տեսնենք, որ Արցախում կորցրած մեր տարածքներում ոչ միայն մեծ տարածքներ որ կորցնում են, այլ որոշակի անվտանգության գրավականներ են մեզ տալիս։ Էներգետիկ անվտանգությունը, պարենային անվտանգությունը, միայն հեկերի մասով մենք կորցրածը շուրջ 600 միլիոն դոլար է միայն հեկերի մասը, բայց դա մենք չհաշվենք, որ միայն 600 միլիոն դոլար կորցրեցինք։ Մենք էժան էլեկտրոէներգիա ենք ձեռք բերում, որի արդյունքում եւ մենք ունենում ենք էներգետիկ անվտանգություն կախված չենք գազից եւ ուրանից եւ միևնույն ժամանակ էժան էլեկտրոէներգիա է տալիս հայ ժողովրդին։ Երկրորդը պարենային անվտանգությունը։ Արցախը Հայաստանի Հանրապետությանը մատակարարում էր 150,000 տոննա հացահատիկ եւ հացահատիկը ընդեղ են։ Այսինքն այս պարագայում մենք չունենք գյուղմթերքը, մրգերը եթե մենք նայում ենք կամ այն պահածոների արտադրության մեջ մի ստվար զանգված։ Հաջորդիվ շղթայական ենք մենք գալիս հանքարդյունաբերության ոլորտում ահռելի մեծ վնասներ 15 հանքից 10 հանքերը մնացել են այսօր Ադրբեջանի տիրապետման տակ։ Եվ իմ հաշվարկներով այդտեղ վնասները կազմում էր շուրջ 3 միլիարդ դոլար չհաշված սոտքը, բայց այս պարագայում այս վերջում միջազգային փորձագետները հաշվում են, որ 8 միլիարդ դոլարի միայն ոսկու պաշար է մնացել այդ տարածքներում։ Հաջորդիվ խնդիրը հասցրած վնասները, ենթակառուցվածքները ամբողջությամբ որ մնացել էր, կամ Հայաստան համահայկական հիմնադրամը, որ 150 միլիոն դոլարի ներդրում էր կատարել։ Եկեք հասկանանք, Շուշիում 15 միլիոն դոլար կատարած ներդրումը բարեփոխումներ, մենք գնահատենք 15 միլիոն դոլար, թե գնահատենք ավելի շատ։ Չէ՞ որ դա հոգևոր արժեք էր, որ ցանկացած հայ գնում եւ գնահատում էր այդ ամեն ինչը։ Դե դա հենց հոգևոր արժեք էր, պարոն Մանուկյան, եկեք ընդունենք, որ Շուշիի եւ առհասարակ մեր հայրենիքին ուղղված բոլոր ծախսերը ինչքան է լինեն դրանք քիչ են։ Կարևորը հոգևոր կորուստն է եւ այն հարվածը հոգեբանական, որը մենք ստացել ենք։ Եվ այնուամենայնիվ սրա զուգահեռ ուզում եմ ընդհանուր եթե մենք վերցնենք, դուք դրվագային նշեցիք, բայց ընդհանուր եթե մենք վերցնենք, որքան վնաս են կրել մենք այդ պատերազմի արդյունքում տնտեսական որքան վնաս են կրել։ Եթե տնտեսական են գնահատում 3 միլիարդի շուրջ բանակն է մեր վնաս կրել, բանկային համակարգը 1 միլիարդ դոլարի վնաս է կրել։ Սրանք նվազագույն թվեր են թե ուռճացված։ Դա այն թվերը, որոնք որ բանկային համակարգը ներկայացնում է։ Պաշտպանական համակարգի հետ կապված մի քանի անգամ այս թվերը հնչեցվել են պաշտպանության նախարարության կողմից կամ պատկան մարմնի ոչ մեկի կողմից չի հակադարձել, որ այդ թվերը սխալ են։
եւ դա ինձ հիմնավոր կասկածի տեղիք է տալիս, որ 3 միլիարդ չի ու ավելի շատ է։ Հաջորդիվ ենթակառուցվածքները Սյունիքի մարզում ճանապարհներ, մարդկանց տները, մյուս խնդիրները առաջացել, որը նվազագույն գնահատմամբ $100 միլիոնից անց է։ Հաջորդիվ վնասներն ենք, եթե մենք հաշվում, մարդիկ, ովքեր մնացել են անտուն, որ այդ մարդկանց սոցիալական խնդիրները պիտի լուծվի։ Զինծառայողների ապահովության հիմնադրամի վնասը, այսինքն հիմնադրամը մի պարտավորություն ունի 20 տարվա կտրվածքով 58 միլիոն դրամ նվազագույն այդ ընտանիքներին աջակցել։ $1.2 միլիարդ է։ Այն հոգևոր արժեքները, եթե մենք չհաշվենք, զուտ հաշվենք տնտեսական այդ հաշվարկները կամ ինչպես եք կարծում Արցախի 1 քառակուսի մետր հողի արժեքը ընդամենը 350 դրամ էր։ Դե իհարկե ոչ։ Իհարկե ոչ, եթե մենք 350 դրամ հաշվենք, միայն 350 դրամ հաշվենք, $7 միլիարդ միայն տեղ էր լինում կորուստը։ Ուրիշ բան չասեմ։ Ընդհանուր վերցրած, Ընդհանուր իմ գնահատմամբ շուրջ $40 միլիարդ Նիկոլ Փաշինյանը վնաս է հասցրել հայ ժողովրդին եւ Հայաստանի Հանրապետությանը, դա նվազագույն թիվն է։ Եվ եթե դրան գումարում ենք, որ Նիկոլ Փաշինյանի կառավարման 2.5 տարվա ընթացքում մեր արտաքին պարտքը 6.7 միլիարդից հիմա արդեն 9 միլիարդ անցել է, եւ բոլորս ընդունում ենք, որ այդ վերցրած արտաքին պարտքը մնացորդային ոչ մի արժեք չի ստեղծել։ Աբսոլյուտն ոչ մի արժեք չի ստեղծել։ Եթե նախկինում օրինակ ասում են նախկինները մեղադրում էին, ասում էին Ծաղկաձորը կառուցել եք, չգիտեմ, ձեր հաճույքների մյուսի համար, այսօր բոլորս ընդունում ենք, չէ՞ որ Ծաղկաձորը դառնալ զբոսաշրջային կենտրոն։ իհարկե։ Ընդունում ենք, չէ՞ իր էֆեկտը կա, կամ օրինակի համար նախկինում մեղադրում էին, ասում են ռոռոկման համակարգը, որ դուք ստեղծել եք ինքնահոս, այնուհետև գինների դաշտերը, այնուհետև կարասը բերեցիք, ներդրում կատարեցիք, մյուսն արեցիք, որ Հայաստանը այսօր հպարտանում է իր գինեգործությամբ։ Մնացորդային արժեքա թե չէ։ Այսօրվա իշխանությունն ի՞նչ մնացորդային արժեք է ստեղծել։ Հիմա արտաքին պարտքը պետք է ավելանա։ Իմ կարծիքով արտաքին պարտքը կավելանա նվազագույնը 4-ից 5 միլիարդ դոլարով, նվազագույնը, որովհետև Դա ցանկացած պարագայում։ Ցանկացած պարագայում հիմնավոր եմ ինչի համար։ Այնուամենայնիվ, եթե պետությունը բանկային համակարգին չաջակցի, այդ վարկային պորտֆելները, որոնք մնացին Արցախում եւ կորան ամբողջությամբ, այս պարագայում բանկային համակարգը կփլուզվի։ Հետևաբար պետությունը նաեւ իր մեղքը ունենալով այդ պատերազմ, մյուս խնդիրները, պարտավոր է այս խնդիրը իր վրա վերցնել։ Հաջորդը բանակի խնդիրը։ Այն որ սպառազինությունները կորցրել ենք, պիտի վերականգնենք։ Այն որ ճակատային գիծը մեր սահմանը երկարել է անհերքելի փաստ, այսինքն նող զորամասեր, ճակատային ամբողջությամբ հատվածը պիտի մենք կանենք։ 2021 թվականի բյուջեում այս ամենը զետեղված է։ Հիմա գամ այդ մյուս խնդրին։ Տեսեք, որ ես մեղադրում եմ գործող կառավարությանը, որ ինքը հանցավոր անգործության է մատնված, նաև արտացոլվում է այդ կետով։ 19 թվականին ինչ ներկայացրել են 20 թվականի բյուջե, ինքնահոսով մի փոքր փոփոխություններով 20 թվականին ներկայացրեցին 21 թվականի բյուջեն։ Okay, ես հասկանում եմ, որ պատերազմական իրավիճակեր դուք ստիպված էդի ներկայացրեցիք, բայց այսօր փաստ է, չէ՞ որ մենք 21 թվականն ենք ոտնակողը ծախսեր ենք անում, որը չի արտացոլում բյուջեում, այսինքն մենք բյուջեում ներկայացրել ենք մի ծախս, այսօր ծախսում ենք լրիվ ուրիշ բան։ Այսինքն այս պարագայում պետությունը պարտավոր վերանախագծել բյուջեն, եւ հանրությանը ներկայացնել նոր բյուջեն, ասել գիտեք ինչ կա, ես ծախսեր սուղում եմ այս ուղղությամբ, այս ուղղությամբ, այս ուղղությամբ։ Ստեղ իմ համար ամենամեծ ցավն ինչ էր, որ պետությունը, կառավարությունը, գործող կառավարությունը ծախսերն ավելացնելու պարագայում ոստիկանական համակարգի ծախսերը շուրջ 17 միլիարդ դրամով է ավելացրել։ Վարչապետի ապարատի պահպանման ծախսերը 7 թե 9 միլիարդ դրամով է ավելացրել, բայց պաշտպանության նախարարության ծախսերն ավելացել է 3.5 միլիարդով։ Ես դրա բացատրություններ ունեմ ինչի համար, որովհետև այսօր ոստիկանությանն է, որ ինքը ոստիկաններին գումար է տալիս, պարգևավճար է տալիս այս մարդկանց, միգուցե ծածուկել է գումար տալիս, որ իրան պաշտպանեն։ Իա իշխանությունը ինքը ոստիկանության միջոցով է ուզում պահի, եւ ինքը տեսնում է իր կառավարումը միայն ոստիկանական այդ շղթայի հետևից է տեսնում։ Հաջորդիվ տարիների վեր քննադատում էր, որ պետական համակարգը ուռճացված է, ծախսերը շատ են, այսօր տեսնում ենք, որ կառավարության վարչապետի ծախսերն են ավելանում։ Հակառակը պատերազմից հետո դու պարտավոր ես մի քանի անգամ կրճատել քո ծախսերը։ Եվ դա ուղղեր պաշտպանության համակարգին։ Այսինքն այս ծախսերն ավելացնում են ոլորտը, որը դուք հիմք եք վերցնում պատերազմից հետո նախատեսվածը, թե պատերազմից առաջ նախատեսվածը։ Այն ինչ արտացոլված է այսօր բյուջեում եւ կատարվում, այսինքն պատերազմից հետո։ Այս բյուջեում արտացոլվածը, որ կատարվում է, չէր նախագծվել մինչև պատերազմը։ Բայց ես էլ եմ նույնն ասում, նախագծվել էր դա, իսկ այսօր չի փոխվել։ Հետևաբար եթե չի փոխվել, ուրեմն այդ ուղղությամբ է գնում։ Միգուցե նոր է փոխվելու։ Երբ
ծախսերը գնում է 21 թիվն ենք մենք։ Երբ միգուցե 22-ը ավարտվի, բերեն ասենք 21 թվականին մենք էս էինք որոշել, էս ենք արել, խափում են ժողովրդին։ Այսինքն կատարողականի ժամանակ ցույց տան։ Դե հասկանում եք, ուրեմն ստացվեց այն որ Նիկոլ Փաշինյանը Արդարացվել, որ պատերազմ եղավ։ ահա, իմը պատասխանը։ Այսինքն ես մի քիչ առաջ եմ ընկնում, բայց համաձայն եք, չէ՞ որ սա հավանական սցենար է։ Ես իմ համար ծիծաղելի կթվա, որ նրանք գնան այդ մանիպուլյացիայի։ Բայց ձեր ասած սցենարը ամենահավանականը կլինի այս գործող կառավարության համար, որովհետև հասկանում եք, երբ որ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից ընդդիմադիր գործիչ լինելով ասում էր, որ այն իշխանությունը, որը կստի ժողովրդին, կյանք չունի, այսօր այդ իշխանությունը ինքն է։ Ծախսը գրել են, ուրիշ ուղղությամբ ծախսում են, բայց ժողովրդին չեն ներկայացնում։ Դա ժողովրդի վճարած հարկերից գոյացած գումարն է եւ պարտավոր է հաշվետվություն ներկայացնել ժողովրդին։ Ժողովուրդը պարտավոր է իմանալ։ Միգուցե ժողովուրդը հասկանա, որ դու ամբողջությամբ այդ բյուջետային ծախսերն ուղղում ես քո պահպանման համար, ոստիկանության համակարգի համար։ Ակնհայտ է, չէ՞ որ ոստիկանությանն ինքը միանշանակ ցել ավելի շատ գումար վճարել, որովհետեւ ամբողջությամբ շղթայապատ ոստիկանական ուժերով ինքը այդպես է պատտվում։ Ծախսերը շատացել են։ Եվ ինչպես է կարծում, ժողովուրդը կողջուներ դա։ Կարծում եմ, որ ոչ։ Ժողովուրդը չի ողջունի նաև այն, որ բացի այն, որ իր վճարած հարկերից պետությունը հիմնադրամին է որոշակի գումարներ ուղղում, նաև իր գրպանից հարկերը բացի օրենքով սահմանված պարտավորությունները, որ մարդկանց վրա դրվել են եւ մարդիկ հոժարակամ դա արել են, իրենց գրպանից հավելյալ փոխանցումներ են արել, մարդիկ դա էլ չեն տեսնում։ Երբ տեսնում են, որ հաստատված, ինչպես ասեցի, արդեն փաստացի զոհերի, վիրավորների հարազատները այդ օգնությունը, աջակցությունը չեն ստացել։ Հետևաբար առաջնահերթ է կարծում եմ մենք ինչպես որ սկսեցինք մեր զրույցը, առաջնահերթ է մեր նահատակված հերոսների ընտանիքներին այդ աջակցության պատշաճ մակարդակով իրականացում, հետո նաև տնտեսական խնդիրները։ Միանշանակ այդպես է, մեր այսօր գործող կառավարության հայ ժողովրդի համար ամենակարևոր հարցը, որ կա իմ գնահատմամբ առաջինը պետք է մենք այդ աջակցությունը տրամադրենք զոհված եւ հաշմանդամ դարձած ընտանիքներին, այնուհետև հաջորդիվ կարևորագույն խնդիրը պիտի մեր երկիրը հայ ժողովուրդը չբաժանվի սևի ու սպիտակի մեջ, մենք բոլորս սպիտակ ենք, բոլորս հայ ենք։ Պիտի գիտակցենք, որ մեր համար խիստ կարևոր է ուժեղ տնտեսություն ունենալ, որովհետև մենք դրա փորձը ունենք, որ ուժեղ տնտեսության պարագայում 98-ից 2008 թվականներին մենք ունեցանք ամենաքիչ զոհերը եւ հետեւաբար այս փուլում այս կառավարությունը մեկ օր շուտ պիտի հեռանա, քանի որ նա եւ մտավոր իզորու չէ եւ ցանկություն էլ չունի տնտեսական այդ խնդիրները լուծել։ Դա ապացուցում է իր անցած ճանապարհը եւ մենք բոլորս համախմբվելով իմ համար տարբերություն չկա ով կլինի երկրի նոր դեմքը կամ նոր առաջնորդը։ Իմ համար կարեւոր է որ իրանք գնան, հեռանան, այս չարիքը վերանա մեր երկրից, բոլորս պիտի հասկանանք, որ բոլորս սպիտակ ենք եւ բոլորս պիտի համախմբվենք, կապ չունի գործող կառավարությունն ով կլինի։ Իր շուրջ, որպիսի տնտեսապես մեր երկիրը ոտքի կանգնեցնենք։ Հաջորդի մնացած խնդիրները մեր պատերազմը չի ավարտվել։ Մեր պատերազմը չի ավարտվել եւ այսօր ավելի շատ մենք պահանջատեր ենք։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Այսօրվա համար այսքանը հարգելի հեռուստադիտողներ, շարունակեք հետևել մեր հաղորդած իմպուլսներին։ Առողջ եղեք եւ անվտանգ։ Հաջողություն։